Այսօրվա մեր օրակարգում ունենք մեկ հարց։ Առաջնորդվելով Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 12-րդ հոդվածի առաջին մասի 5-րդ կետով եւ 125-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետով եւ Ազգային Ժողովի աշխատակարգի 87-րդ կետով հանձնաժողովը որոշում է սույն թվականի մարտի 21-ին ժամը 12-ին Ազգային Ժողովի նիստերի դահլիճում հրավիրել խորհրդարանական լսումներ հետեւյալ թեմայով. հանրային աղմուկը որպես համակեցության կանոնների պահպանման խոչընդոտ, գործող իրավական կարգավորումները, օրենսդրական լուծումներ։ Ներողություն։ Հարգելի գործընկերներ, լսումներ հրավիրելու որոշման նախագիծը եւ խորհրդարանական լսումների ընթացակարգը տեղադրված է նաեւ Ազգային Ժողովի պաշտոնական կայքէջում, նաեւ աշխատակազմի միջոցով ուղարկվել է ձեզ պաշտոնական էլեկտրոնային հասցեներին, քանի որ խնդիրը անմիջականորեն առնչվում է առողջապահության ոլորտին, առաջարկել եմ առողջապահության հանձնաժողովի նախագահին, պարոն Թորոսյանին վերաբերելի մասնակցություն ունենալու խորհրդարանական լսումներին, նաև բացման խոսքով հանդես գալ։ Եթե ունեք հարցեր, ապա խնդրեմ։ Կան հարցեր։ Չկան։ Շնորհակալություն։ Առաջարկում եմ հաստատել որոշման նախագիծը։ Ովքեր են կողմ։ Դեմ ձեռնպահ չունենք, որոշումը ընդունվեց։ Շնորհակալություն։ Սույն թվականի մարտի 21-ին ժամը 12-ին Ազգային Ժողովի նիստերի դահլիճում հանձնաժողովը հրավիրում է խորհրդարանական լսումներ։ Նիստը հայտարարում եմ փակված։ Շնորհակալ եմ։